Վարսիկ Հարությունյանի հաղորդաշարը օրեզդիրի գործունեության մասին, հանրային ռադիոյի եթերում խորհրդարանական շաբաթն է։ Բարև բարեկամներ, հանրային ռադիոյի եթերում խորհրդարանական շաբաթն է։ Նոյեմբերի 25-ին ազգային ժողովը գումարեց հերթական լիագումար նիստը, որի օրակարգում ներառված էր նաև օրենսդիր գործադիր հարց ու պատասխան։ Ինչ օրենքներ են ընդունվել լիագումար նիստում և ինչպիսի հարցեր են բարձրացրել պատգամավորները, մանրամասները այսօրվա մեր թողարկմանը։ Օրակարգի առաջին հարցը վերաբերում էր ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին, օրենքում փոփոխություններ կատարելու մասին, պետական տուրքի մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ բնապահպանական վճարների դրույքաչափերի մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթին, որը մինչ լիագումար նիստի ներկայացնելը արժանացել է գլխադասային հանձնաժողովի բացասական եզրակացությանը։ Արտադրության և արտադրական ենթակառուցվածքների հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիկ Գասյանը հայտարարեց, որ ինքը դեմ է քվեարկելու նախագծերի փաթեթին, քանի որ օրենքի նախագծում առկա են մի շարք խախտումներ և բացթողումներ։ Նշված օրենքի նախագիծը մեր հանձնաժողովի կողմից բացական եզրակացությամբ առաջին թեսպակ ներկայացրվել է ազգային ժողովի քննարկմանը։ Բայց դրանից հետո մեկ առաջարկություն կներկայացրել, որը մինչև այս պահը չեն ընդունել, բայց այս պահին արդեն Խանոյան կողմից հայտարարել է, որ այդ առաջարկությունը ընդունվում է, բայց մեր բացասական եզրակացությունը ոչ թե միայն այս առաջարկության մասին է եղել, այլ օրենքում եղած մի շարք ռումս բացթողումների եւ խախտումների հետ կապված։ Ուստի, որպես չմանրամասնենք, երեք ազգային ժողովի դահլիճը քննարկումներ է եղել եւ մեր հանձնաժողովը նորից բացասական եզրակացությամբ ներկայացրել ազգային ժողովի քննարկմանը։ Եվ ես անձամբ որպես ազգային ժողովի նախագահ դեմ եմ քննարկել։ Խորհրդարանի նախագահ Արթուր Թոմասյանը նշեց, որ նախքան որևէ նախագիծ լիագումար նիստին ներկայացնելը անհրաժեշտ է հնարավորինս շատ ունենալ քննարկումներ, որպեսզի այն հանձնաժողովի բացասական եզրակացությամբ չներկայացվի նիստին։ Այգելի գործընկերներ, եթե հիշում եք, առաջին ընթերցման ժամանակ դեռևս չկար առաջին ընթերցման հարց, որովհետև այդտեղում ծնվեց, որ առաջին ընթերցում գնա այդ հարցը, տեղում ծնվեց, եւ ոչ միայն պարոն Խարոմյանն վերաբերում, այլ բոլոր նախարարների, եթե վիճահարույց օրենքի նախագիծը լինում, յուրօրինակ ընթերցման բովանդակությունը կայանում է նրանում, որ հանդիպի բոլոր խմբակցությունների հետ, պարզաբանի հարցի կարևորությունը, ընդունի կամ չընդունի նրանց կողմից բարձրացված բանավոր կամ գրավոր հարցերը, ես գիտեի ես օրենքի նախագծի ճակատագիրը, նույնը երեք, որից այս հարցի կապակցությամբ չի, թո բոլոր նախարարները լսել, եթե հանձնաժողովի նախագահը առաջարկ է անում և բոլոր պատգամավորների ներկայությամբ ասում ես առաջարկը չեմ ընդունում, ո՞նց եք ուզում այդ օրենքի նախագծի կյանքի կոչը։ Երբ որ նախարար եւ հանձնաժողովի նախագահները ամենամիամից գոնե 3-4 անգամ պետք է հանդիպի կամ նախարարությունում, կամ ազգային ժողովում։ Եզրափակիչ ելույթով հանդես եկավ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանը։ Առաջին ու երկրորդ տարբերությունը առաջարկներ ստանալ այդ ընթացքում։ Առաջարկները ստացվելա գրավոր պատասխանելա, հետո ավելի է քննարկվել եւ իր քորոշումը փոխվելա։ Միայն եղել է մի կետի վերաբերյալ, այդ կետի մասին բացատրությունը տրվելա։ Եստեղ անձնական որևէ խնդիր չեմ տեսնում, որևէ խնդիր չկա, առաջարկը մերժել, ընդունել, չգիտեմ ինչ անել, ինչ խնդիր կա, աշխատանքային մթնոլորտ է։ Քննարկվում էլա, մերժվում էլա, ընդունվում էլա եւ ավելի խոշոր հարցերի շուրջ, ասենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապված կամ ավելի գլոբալ հարցը, փոքր հարցը, մեծ հաշվով ամբողջ պատմությունը այս գումարային
2,300,000 դրամի մասին է խոսքը, որպեսզի հասկանանք, այն ժամանակն էլ չարժի, որ ծախսենք այս հարցը քննարկելու վրա, այդ գումարը ժամանակն էլ չարժի։ Ընդմիջումից հետո օրինագծերի փաթեթը 2:12:7 ձեռնպաձայների հարաբերակցությամբ մերժվեց խորհրդարանի կողմից։ Ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 77-րդ հոդվածի 3-րդ մասով, ազգային ժողովը որոշեց առաջին ընթերցմամբ ընդունված ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին, պետական դուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ բնապահպանական վճարների դրույքաչափերի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 75-րդ հոդվածով նախատեսված կարգով վերադարձնել գրավոր առաջարկների ներկայացման փուլ։ Տասնվեց կողմ մեկ ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ որոշումն ընդունվեց։ Օրակարգի հաջորդ հարցը իր մեջ ներառում էր թվով 28 օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նախագծերի փաթեթ։ Այն 22 կողմ ձայնով ընդունվեց որպես օրենք։ Նիստի քննարկման է ներկայացվել նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով նախատեսվում է իրավական հստակեցում մտցնել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմական գործողությունների հետևանքով Արցախի Հանրապետության վերահսկողությունից դուրս մնացած համայնքների վերաբերյալ։ Հանձնաժողովի ներկայացված եզրակացությունը նախագծի վերաբերյալ դրական էր, 22 կողմ ձայնով օրինագիծն ընդունվեց որպես օրենք։ Ինչպես արդեն նշել ենք, նիստի օրակարգում նախատեսված էր նաև օրենսդիր գործադիր հարց ու պատասխան։ 12 պատգամավորների կողմից հնչեց 22 հարց։ Միասնական հայրենիք խմբակցության ղեկավար Գագիկ Բաղունցի հարցը վերաբերում էր մնակարանաշինության ոլորտում ընթացող աշխատանքներին։ 2022 թվականի առաջին կիսամյակում քանի բնակարան է նախատեսում հանձնել շահագործման եւ կոնկրետ սոցիալական որ խմբերի համար է լինելու։ Հարցինի պատասխան պետնախարար Արտակ Բեկլարյանը նշեց. Իրականում առաջին կիսամյակի մասով, այսինքն 2022 թվականի առաջին կիսամյակի մասով հստակ թիվ այս պահին չեմ կարող ասել, թե ժամանակացույցով քանի բնակարան է նախատեսվում, տեղյակ եք, որ մինչև տարեվերջ 291 բնակարան Ստեփանակերտում շահագործման է հանձնվելու և տրվելու է քաղաքացիներին այս տարեվերջ, նկատի ունեմ 2021 թվականի, և շինարարության մեջ գտնվում են այժմ, եթե ճիշտ եմ հիշում թվերը, շրջաններում 1438 բնակարան և Ստեփանակերտում 1211 բնակարան, որոնցից 291-ը այս տարեվերջին արդեն կհանձնենք։ Մնացածը պլանավորման փուլում է, դրանից բացի եկող տարվա բյուջեի նախագծում նախատեսել ենք երկրորդային շուկայից Ստեփանակերտում 250 բնակարանի ձեռքբերում, շրջաններում 400 բնակարանի ձեռքբերում։ Սա էլ կարևոր է հաշվի առնել, որովհետև նշանակում է, որ նաև երկրորդային շուկայի հաշվին այդքան նշված քանակի ընտանիքներ ապահովված են լինելու բնակարանով։ Իսկ թե ինչ խմբերի է տրվելու, իրականում կախված է նաև թե որտեղ է, այսինքն որ շրջաններում է, որ բնակավայրում, որովհետև օրինակ կան բնակավայրեր, որոնք կոնկրետ գյուղերի համար են, տեղահանված գյուղերի համար են, ու ամբողջական թվի մեջ համամասնությունը չեմ կարող ասել, թե քանի տոկոսը ում կտրվի։ Ստեփանակերտի պարագայում հայտարարվել է, որ որոշակի համամասնությամբ տրվելու են եւ 2020 թվականից առաջ զոհված ազատամարտիկների ընտանիքներին եւ փախստականներին եւ նաեւ 2020 թվականի պատերազմի հետևանքով շահառու դարձած անձանց եւ պաներին։ Պատգամավոր Սերան Հայրապետյանի հարցը հետեւյալն էր. Իշխան քաղաքացիներ և համայնքի ղեկավարը Դահրավ գյուղից դիմել են գյուղում երթուղային
ավտոբուս անցկացնելու, տրամադրելու հարցով, քանի որ գյուղը աճում է, արդեն 300-ին մոտ բնակիչ ունի եւ միտում ունի զարգանալու, եւ խնդրում են այդ հարցում կառավարության աջակցությունը, քանի որ հին տեխնիկան արդեն նորմալ չի աշխատում։ Հարգելի գործընկերներ, այս տարի 6 նոր երթուղի է վերաբացել նախարարության ջանքերով, Ռասնի Ստեփանակերտ, Դաշուշեն Ստեփանակերտ, երեկոյան ժամերին Մարտունի շրջանը տարբեր ուղություններով, մեկը Կարմիր շուկայով, մեկը Նանգիով, որը նաև միջհամայնքային երթուղու դերակատարություն է ունենում, փոխվել է Հաթերք Ստեփանակերտ երթուղին, որը այլևս ցավոք սրտի ակնայով չի կարող գալ։ Նախարարությունը նույն քաղաքականությունը մի տարի ևս շարունակելու է։ Հայաստան Մայրական Հիմնադրամի կողմից 10 նոր ավտոբուսներ ենք նվեր ստացել, որոնք կուղվեն այդ թվում Դահրավ գյուղի երթուղու փոխարկմանը, հետևաբար կարող եք այդ լուրը փոխանցել համայնքին։ Բարձրացված հարցերից մեկն էլ վարկավորման գործընթացին էր վերաբերում։ Ֆինանսների նախարարը տեղեկացրեց, որ Fides վարկային կազմակերպության միջոցով արդեն իսկ տրամադրվում են սպառողական եւ բնակելի անշարժ գույքի վերանորոգումների վարկեր առկա հնարավոր ֆինանսական միջոցների շրջանակներում։ Իրոք, դուք մոլորը տեղյակ եք, նոր վարկավորման հետ կապված խնդիրներ ունենք, առևտրային բանկերը այսօրվա դրությամբ Արցախի Հանրապետության տարածքում վարկավորումներ չեն իրականացնում, եւ մի քանի անգամ այս ամբյոնից նաեւ նշվել է, որ վարկավորման քաղաքականությունը, կառավարությունը լուծելու է Fides վարկային կազմակերպության միջոցով։ Այսօր իսկ արդեն Fides-ի միջոցով տրամադրվում են սպառողական և բնակելի անշարժ գույքի վերանորոգումների վարկեր, իհարկե առկա հնարավոր ֆինանսական միջոցների շրջանակներում համապատասխան ֆինանսական ռեսուրսներ են հնտրվում, տարբեր բանակցություններ են վարվում, որպեսզի կարողանանք Fides վարկային կազմակերպությանը ֆինանսական ռեսուրսներ տրամադրել եւ on-line-ել վարկավորման գործընթացը ընդհանուր միջև բիզնես վարկերը։ Պատգամավոր Գեղամ Ստեփանյանը հետաքրքրվեց քաղաքացիական պաշտպանության ոլորտին հատկացված գումարի ծախսային մասով։ 2021 թվականի բյուջեում ներդրված էր 1 միլիարդ դրամ, որը պետք է ուղղվեր քաղաքացիական պաշտպանության ոլորտին։ Քանի տոկոսն է այս պահի դրությամբ բյուջեում դրված այդ գումարի օգտագործվել եւ ինչ արդյունավետության ցուցանիշներ ունենք։ Որպեսզի նաեւ պատասխանի հիման վրա մենք կարողանանք հասկանալ բյուջեում ինչ առաջարկներ ենք անելու։ Այս պահի դրությամբ մոտավոր 40%-ը ծախսված է ու կամ ծախսված է կամ ծախսման փուլում է, բայց մինչև տարեվերջ լրացուցիչ ծախսեր ևս պլանավորում ենք։ Հիմնական խնդիրն այն էր, որ պլանավորման խնդիր կար, նկատի ունեմ ռազմավարությունը հստակեցնելու քաղպաշտպանության եւ պլանավորման, որเปզի նպատակային ծախսեր իրականացնենք եւ ապաստարանների մասով և նաև այլ համակարգերի, այդ թվում կապի համակարգերի ու քաղպաշտպանության առնչվող այլ ծախսերի մասով արդեն որոշակի ճշգրտումներ ունենք, ընթացքում նաև բանակցություններ ենք ունեցել տարբեր արտադրողների հետ, մանրամասները չեմ ցանկանա այստեղ ներկայացնել, բայց ըստ կարիքի կարող ենք թաք հանդիպման ժամանակ մանրամասները ձեզ էլ ներկայացնել։ Կարծում եմ մինչև տարեվերջ ծախսի հիմնական մասը կկատարենք, բայց հաջորդ տարի միանշանակորեն ավելի պատրաստ ենք լինելու հիմնավոր ռազմավարական լուծումներ գտնել եւ կարծում եմ նախատեսված, եթե ճիշտ եմ հիշում, էլի 1 միլիարդ է նախատեսվել եկող տարվա բյուջե, նախատեսված 1 միլիարդը նույնիսկ կարող է չբավարար։ Օրենսդիր գործադիր հարցու պատասխանից հետո պատգամավորական հայտարարությամբ հանդես եկավ արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Խորհրդարանական շաբաթ հաղորդաշարի այս թողարկման այսքանն էինք նախատեսել։ Մենք հետևում ենք խորհրդարանի գործունեությանը և կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաղորդման հեղինակ և վարող Վարսիկ Հարությունյան, հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյան։